ես Սիրանուշն եմ, ունեմ 4 տղա, երկուսը Ֆրանսիայում են, երկուսը Հայաստանում։ Ֆրանսիայից օգնություն չունեն, երրորդ տղաս տրակտոր է քշում, փոքր տղաս տաքսի է, տաքսիստ։ Տաքսիստը, բայց փորձանքներ ունի։ Եղա՞վ։ Մարդս առատ ուրվանից իր դավաճանին է։ Մարդը կանանցի հարձը է։ Ես ինչի ավիվոր են բաճանցի։ Մարդը կանանցի։ Ես ենչի արնում, ես ենչի արնում, մարդը կանանցի։ Ուրեմ էնի ջնջի, որ իպա իսում թխթելա, կենեմ դավաճանելա իչ։ Իրան հարցրա 20 տարի որական 50 կիլոմետր մենակ մանա գալիս։ Մանա, անձրևի։ Ու հետաքրքիրը գիտես ինչումնա, բոլորին միսե է տալիս ու անգիր գիտի, թե ով որ փողոցը իրան իշկամ են պարտ։ Չէ, ես դուրջ եմ ասում, անգիր գիտի, թե ով իրան իշկամ են պարտ։ Ութանասում կաս, ասա։ Անելի իրեքյունը հասանդրես։ Հա։ Հալացես լրիվ գզեցին, պատմին են հետարդկանին։ Ես որ է հրուստ անկերությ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 ու Ես աշխատողներին ասեմ, այ տղա, ասածով հալածող դա, հալած արեմ, երկու տարի հալածալիս է։ Կտա, կտա, լավ կտա։ Բանջար, հզի, ավելուկ, եղինջ, մարոն, համեն, պետրուշկա, թարխում, եկա։ Աշխատանքը թե գործ աշխատանքը։ Ես իմ եմ աշխատանք ու շատ երջանիկ եմ իմ առած գործի հիմա վրա։ Ես ինվեջում եմ ձեր որպես լավ ծաղ։